ավազ գեն մանուկարին դաննիչա պարճապետեր ինչ ես արել մի հատ ժամանակ ավազ գեն մանուկան մասն է խոսքը պարշավակերություն չի եղել որ ինչ դեպ ես պայքարը այսօր սա ձգտում են մի հատ հրապարակում պետք է շաղոտում պարտե իրեն սա նստեն պարճապետը հեկնացի վերա դեզ հաջողություն ես ձեր շատ ապետ հաջողություն Այն հատին որ կմը քեզի, այն հատ դավաճանը սա նրանք են, ու դողը լապողները, այն հարամը ձերի սա նրանք են, ձեզ են թշնամի սակում, թշնամին իրանք են, դու չես թշնամին, քեզի որ կմը, դու ոնց ես մի հատ ինչի չեր մահան, ես ասեմ մատ կամ դեն, եղեմ բեն մի Հարե ձեզ Վարչապետ ջան։ Ոչինչ, դուք լավ եք, մենք լավ ենք։ Ես պայմանագրային զինտ արվում եմ, այո։ Ան Վարչապետ մի բան քննեցեք, որ դուք շատ լավ մեզ ընդգրկալով եք։ Քանապես կա, բայց նվազ է, ինչքան է։ Ես ինձ խոտ չեմ կարա բանասեն, էլ չէ։ 20% Հիմա հա այս բանը միջալից որ Ռուսաստանը բացվում է, մենակ առաջին օրը հետաքրքիր է, ավելի շատ մարդ է գնա քան գնացել, հա։ Մալիքը մարդ կա որ Ռուսաստանը աշխատում է, հա։ Մի տարիա չեն եկել։ Իրանք։ Հիմա մտածում ենք որ այդ կարնավոր չվերթները, որ սկսեցին բացվել, կսկսեն գալ, կսկսեն գալ, ուզում են փող կծախսեն բանք։ Լավ է, բարի։ Ստեցուն հաջողություն։ Բարև ձեզ։ Բարև Thank you.
Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում քննվող քրեական գործի նախաքննության ընթացքում իրականացված արդյունավետ քննչական եւ այլ դատավարական գործողությունների շրջանակներում պարզվել է, որ արտերկրում գրանցված ընկերության խորհրդի նախագահ ԴԳ-ն նախնական համաձայնության գալով նույն ընկերության տնօրեն ԱԲ-ի հետ ի սկզբանե առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու դիտավորությամբ ընկերության անունից Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հետ կնքել է պայմանագիր, որի համաձայն ընկերությունը պարտավորություն է ստանձնել 2018 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի կարիքների համար մատակարարել 1983-1986 թվականների արտադրության հրանոթի համապատասխան դրամաչափի կրակոցներ։ Այնուհետև, օգտվելով կնքված պայմանագրի ուժով ընձեռնված հնարավորությունից, ԱԲ-ն և ԴԳ-ն ձեռնամուխ են եղել կնքված պայմանագրի առարկային չհամապատասխանող գույքը խաբեությամբ իրացնելու և դրա դիմաց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու ուղղակի դիտավորության իրագործմանը և այդ նպատակով պայմանագրով նախատեսված հրանոթի համապատասխան դրամաչափի կրակոցների փոխարեն խաբեության եղանակով թաքցնելով մատակարարված գույքի տակտիկա-տեխնիկական բնութագրին չհամապատասխանելու փաստը մեկ միասնական դիտավորությամբ Պաշտպանության նախարարությանն են մատակարարել ընդհանուր 523.089.000 ՀՀ դրամին համարժեք 1.083.000 ԱՄՆ դոլար արժեքով ավելի հին 1977 թվականի չեխական արտադրության մեկ այլ տեսակի հրանոթի կրակոցներ, որոնք իրենց մարտավարական և տեխնիկական հատկանիշներով էապես զիջել են այն հրանոթի կրակոցներին, որոնց համար դրանք մատակարարվել են։ Մասնավորապես չեն ապահովել թիրախի խոցման հեռավորությունը, ձգաբանական բնութագրով չեն համապատասխանել Պաշտպանության նախարարության տրամադրության տակ առկա հրանոթների կրակոցի ձգաբանական բնութագրին և Հայաստանի Հանրապետության զինված ուժերում գործող լեռնային հրաձգության աղյուսակի պարամետրերին, հետևաբար անհնար է եղել մատակարարված կրակոցները կիրառելու դեպքում լուծել մարտական խնդիրներ, որի արդյունքում կնքված պայմանագրի հիման վրա ընկերության հաշվին է փոխանցվել առանձնապես խոշոր չափերի 523.089.000 ՀՀ դրամին համարժեք 1.083.000 ԱՄՆ դոլար, այդ կերպ խարդախությամբ հափշտակվել է առանձնապես խոշոր չափերի հիշյալ գումարը։ Առանձնապես խոշոր չափերով գումարներ հափշտակելու կասկածանքով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտը բերման ենթարկվել մատակարար կազմակերպության խորհրդի նախագահ ԴԳ-ն, ով նույն օրը ներգրավվել է մեղադրյալ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվացի հատկանիշներով և միջնորդություն է ներկայացվել դատարան, կալանավորում է որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ։ Նույն գործի շրջանակներում մեղադրանք է առաջադրվել նաև ընկերության տնօրենին և դարձյալ միջնորդություն է ներկայացվել դատարան, խափանման միջոց կալանավորում է կիրառելու վերաբերյալ։ Ձեռնարկվում են անդրաժեշտ քնչական և այլ դատավարական գործողություններ, կատարված հանցագործությունների արդյունքում պետությանը պատճառված վնասը վերականգնելու, կոռուպցիոն մեխանիզմում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը պարզելու և նրանց առարկներին համապատասխան քրեայիրավական գնահատական տալու ուղղությամբ։ Հարկե նշել, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում ներկայումս քննվում են նաև ԴԳ-ի կողմից կոռուպցիոն մեխանիզմների գործադրմամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը կատարված մատակարարումների ընթացքում թույլ տրված չարաշահումների վերաբերյալ այլ քրեական գործեր, որոնցով այս պահին իրականացվում են ակտիվ քննչական և դատավարական գործողություններ։ Ցանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։